պարտադիր գնալ ընտրությունների։ Մենք ձեզ կոչ ենք անում այս ընտրություններով ձևավորել բազմաուժ խորհրդարան, որովհետև մենք գտնում ենք, որ ոչ մի ուժ չպետք է ունենա բացարձակ իշխանություն։ Մենք գտնում ենք, որ բացարձակ իշխանությունը դա չարիք է, և մենք տեսել ենք վերջին տարիներին մինչև 18 թվականը և 18 թվականից մինչև այսօր։ Եվ ահա, մենք առաջարկում ենք գյումրեցիներին իրենց քվեարկությամբ ձևավորել այնպիսի պարլամենտ, որը կարողանա ընտրել կոմպրոմիսային վարչապետ, ձևավորել այնպիսի պարլամենտ, որը կարողանա ընտրել այնպիսի թեկնածու, որը հաշվետու կլինի ժողովրդին, պարլամենտական ուժերին և ոչ թե կոնկրետ մեկ ուժի, որը կլինի անխոցելի բանակցությունների ժամանակ, որին չեն կարող ճնշել։ Սիրելի գյումրեցիներ, Լուսավոր Հայաստան կուսակցությունն առաջարկում է հատուկ օրենքով սահմանափակել բանկային տոկոսադրույքները։ Մենք բոլորս գիտենք, որ բանկերն ու ԴԱՀԿ-ն իրար հետ դաշինք կազմած կեղեքում են մեր ժողովրդին։ Ինչ են անում։ Կենտրոնական բանկը 6.7%-ով փողը տալիս է առևտրային բանկերին։ Առևտրային բանկերը 18, 20, 22, 24 և ավելի բարձր տոկոսներով տալիս են ժողովրդին։ Լուսավոր Հայաստան կուսակցությունն առաջարկում է, բարև ձեզ, առաջարկում է սահմանափակել այնպես, ինչպես Ֆրանսիայում է, այնպես, ինչպես Ֆինլանդիայում է, սահմանափակել հատուկ օրենքով և դադարեցնել այս վաշխառուական համակարգը, լուծարել ԴԱՀԿ-ն, ձևավորել նոր համակարգ, դատաիրավական բարեփոխումներ, պետաիրավական բարեփոխումներ, նոր սահմանադրության ընդունում, սուպերվարչապետական համակարգի փոխում։ Ահա մեր առաջարկները մեր քաղաքացիներին։ Եթե այս խնդիրները չլուծվեն, մնացած բոլոր ուժերի տված խոստումները, սպառողական խոստումները ոչ մի բան չեն փոխելու։ Մենք այդ սպառողական խոստումները տեսել ենք 21 թվականին նաև։ Բարև ձեզ։ Սիրելի գյումրեցիներ, Լուսավոր Հայաստան կուսակցությունը ողջունում է ձեզ։